Irmão, eu tenho ora que não é contigo. Isto se dentro do meu amor, ora que não me diga, mas para tu e ti, vou ter e tem que te falar das tchunas, mas Cristo se é um pouco incrível, já se me é que falar de Cristo se. As coisas, o mundo não vou ir em que me. Eu não é que eu se me canso de passar, agora que eu tenho que dizer, eu não tenho Mi ka ndrat arce, kur e sara ka mëni me qërë, nërë, kuta. Kur e të verive e shka në qërë, nërë, një bëgjë shkjeru ka u shkjeru. If, amene ka në kërgane, kur i hamar i kërgar kume, kur të bëgjel shtate e kërgane. Asof të arans asof, bëgjë shka kanë hëna ra gjerë kjamë. Markare në në bëgjë shkjeru të në arësim që, bëjt ajs pahen i qëve të arve, bire në piti et amene. Anayin kohë në apër batrasta gëmbar në tare vë karuzutian vë poqime, asu arkayutian karuzutian. E dhra më rasume, u arkes në asë karuzeru asu arkayutian e jë bëshqkeru ahtore vë parakrasta. Në që e rëma nga më bëshqkutian në asin kosum, o të edhe rishanusion të vëzë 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 Bëzëshkëllu ahtërë vërë akrasënë. Vërë të me në njërkan me ahtërë, me vërë akrë, marë në kanë që. Jeve pasu arkajusë në karosëma, me me që me që të edhe në dizinfekcija, oke vërë. Me të mesu të edhe në makshu. Me në desa kërkis gruh, a, sësu me, me të mesu me, për të ditar të në hovova, ki në këzhangu të atësë, e spes këtësana atësë, me të spes parkin, i kë makë Կենթանի ջրի հետ, ինչպես Քրիստոս ասում, որ ծարավ է թոկատեպի ինձ։ Եվ այս ջուրը լևանում է մեր ներսը։ Լևանում է այն բոլոր անոթները ներսի ներքին, չգիտեմ, մանրու մեծ երակները, մազանոթները, հոգևորաբար, որոնք որ խանգարում են, որպեսզի մենք կենթանություն, որպես այդպեսի ունենանք, այդպես խցանում է տեղում, ընտրում է, մենք ասում, չգիտեմ, այստեղ սնուցումն է, բան, հիմա հոգևորաբար է, երբ մենք ախտահարված ենք, մեր հոգևոր սնուցումն առողջությամբ չէ։ Եվ աստու արկայության քարոզությունը գալիս է բորոքերում էր ներսին ներքին անդաստանը։ Հանչոր ասել է սերնացան հարավեր խոսեցինք, որ անդաստան է մեր ներսը։ Արտ է, այգի է, չգիտեմ, բանջարանոց է, ինչ-ինչ ուզեք կոչեք, մշակովի բան է, որ եթե չմշակեցիր խոպանանալու է։ Մենք հենց մեր բարբարովն ենք խամ ենք կոչում, որ հող է, որ մշակված չէ։ Հաճախ ասում են, «Էս մի տարին են թողնեն, թող խոզանդի»։ Այսինքն այս մի տարի թող այլնավարի վիճակ լինի, հանգստանանք։ Եթե հողի համար դա կարևոր է, պետք է հարուս պիտի մնա մի տարի գերակայանված։ Հոգու համար այդպես չէ, մեր հոգու հանգստացնող վիճակը դա այն դալար արտավայրերն են, որոնց մասին խոսում են Սուրբ Գիրքը, որը հոգևոր բան է։ Մենք ֆիզիկական մերձունության նմանվող հանգստությամբ չէ, որ կարող ենք իրական այդ հարուս միջանկյալ տարի ունենալ, երբ երկու կամ երեք տարի օգտագործում են հողը և մյուս տարի թողնում են հանգստանալ։ Մեր հանգիստը հենց հոգևորաբար է։ Հետաքրքիր է, որ տարբեր երկրներ տարբեր ավանդույթներ ունեն հոգևորականի լիցքավորման համար, օրինակ դեռ կա, որտեղ երկու կամ երեք տարի մեկ անպայման հոգևորականը չգիտեմ, չի մի բան, այդպես լիցքավորման համար ունեն, հաճախ ոնց է արտակուտի բանի մարդը քաշում է բանկաօթական ինչ-որ միջավայր, ինքը չի գրում ֆիզիկական միայն հանգստի, այլ նախ եվ առաջ հոգևոր լիցքավորման։ Այսինքն այն բաժանումը, որ անում են, ցրումը, սպառումը, որ անում է, հավաքելու շրջանի դեպքում։ Եթե բառը հոգևորաբար է, մենք նայում ենք սա առաջին հերթին ասո խոսքով լիցքավորման։ Ոչ ինչպես պիտի մենք հրացանում չգիտեմ, հա, լիցքավորման, ոչ սա հոգևոր։ Այսպես փամփուշներով լիցքավորում են։ Մեր հոգևոր փամփուշներն են ասո խոսքը։ Եթե բառը ստեր նայեք, հետաքրքիր բան է ասում, որ ամեն մեկս էլ եմ ասում, չեն կարող մի անգամից այսպես ասել, բայց ոնց կլինի, ախր մենք գրում ենք միանձնություններ առանց գավազան, առանց մախավ, առանց հաջ, հաց, առանց արծաթ դրան, առանց երկրորդ զգեստ հագուստի, երկրորդ ձեր հագուստի, եւ խորքում մենք չգիտենք որտեղ ենք մնալու անգամ գիշերը։ Դուք պատկերացնում եք այս շրջանում, երբ մարդ գնա։ Եվ ինքն ասում եմ նրան, նայ, ճանապարհավոր ոչինչ չի վերցրեք, ոչ գավազան, ոչ մախավ, ոչ հաց եւ ոչ արծաթ դրան։ Երկու ավուստ մի ունեցեք, որ դուն է մտնեք, այնտեղ գիշերեցեք և այնտեղից ունեցեք։ Խորկում էստեղ անվերապահ վստահությունն է։ Ես աստվանում եմ, կտրում եմ, կտրում եմ,
Ես վստահ եմ, որ Հայաստանում եթե օրենքը փորձի դառնալ, հաջողություն ունի շատ բաց։ Եթե մենքը Աստծո անունով որոշի սկսի, հա, չի դես, չու լեդո կմես, գյուղային մենք ուսեց չման, եթե չտես տրավարը դերած, այս իշու, ավարտվեց իշու, չտեր ու մտան կես իշու։ Եվ եթե գնա վստահ եմ Աստծո անունով գլխի վրա կտնում։ Եվ սա վերաբերում է ցանկացած տարի։ Ինչու՞ եք ամենահետանոս միջավայրը։ Եթե դուք բարի մտքով եք գնում, սիրով, հնարավոր չէ այնտեղ խաղաղության տենչող սրտերը, խաղաղություն տենչող տները ձեզ չեն։ Լինելու են մարդիկ անգամ, որ կա չեն ընդունում։ Այնպես որ Քրիստոնյա Հայաստանում 2000 տարի Քրիստոնյա Հայաստանում իրենց կոչով ժողովրդի մեջ եւս մարդիկ են ներով քիչ են ընդունում։ Բայց անհամեմատ հա մեծ այն մարդկանց այն տարի քանակը որ կարող են։ Ես այստեղ չխորանամ, հա ամեն մեկը ինչ կխորհրդանշի, բայց այն որ Աստված մեզ հստակ ասում է, կամ հստակում ես ամբողջապես, կամ ոչ, կիսատ հստակություն չկա, այնպես որ կիսատ հավատ չկա, կիսատ սիրել չկա, կիսատ սակվել չկա, կիսատ մեռնել չկա, հա, սրանք կիսատ չեն։ Եվ այս հավատքային հանգամանքը ես կիսատ կանա չեմ կարող, չէ՞, կիսատ քրիստոնյա չի, որ համկարգություն ունես, համ չանես, համ հավատում ես, համ չես հավատում, քրիստոնյա ես համ կրտել, թե չի ստացվես։ Եվ սա անվերապահ վստահության հանգամանք։ Անձը ամբողջությամբ տալու, եւ ասում որ իր անձը տվեց, ավելիով, չէ՞, ես եկա որ ավելիով կյանք ունենաք։ Եվ դա որ ասում եմ, իսկ ովքեր որ չեն ընդունի, ձեր ոտքերի թափ, ոչ թափ դտակ, հա, եւ դուրս գե։ Որ չեն, ինձ չեն ընդունի։ Էլի երկար սրապա չեն ճանանա, բայց կարող են հանգամանք անել, որ իրանք ելան եւ շուտով են քաղաքներում դիվորում ավետարանում են եւ բժշկում։ Ինչու նա մենք բժշկությունը շատ չեն։ Չեն դիմում։ Ասում որ դեմ մահու չեն դիմում։ Աստու խոսքով մենք այդքան մեր ներսը որոքում չեն կա։ Սրբության այդ կողմ կա չէ, մենք այդքան էլ հա ճանասիրաբար մեր ներս չեն գտնում եւ դրան հնարավոր չեն դիմաց։ Եթե մենք տեսնում ենք անկամ երկու առաջից հարցեցին ինչպես թագուիներից մեկը ասել է դա հա թագուին ներսից հարկել է այնպես ինչպես մեր շքեղ հատված օծնեսին մասին ենք ասում հա դրսից չգիտեմ կուրծը իրեն ավելի կոպիտ հագուստ է ինչպես արտաքինին ճիշտ որ ժողովրդին ճիշտ է բայց ներքին հոգեոր ճգնակեցության հոգեոր սխրանք է սա ոչ հա դուստներ ասում դուխովնի պոտվիկ հոգեոր սխրանք երբ մարդը սովորականից տարբեր ավելի լուրջ ճիք է Եվ այսպես 12 առաքյալի տարբեր են անում, որտեղ Քրիստոս իրենց իշխանություն տվեց, ըստ երբ այդ իշխանությունը գնում է մենք Քրիստոսի խոսքով ավելի ենք ամրացնում մեր կյանքը։ Բոլոր մեր կյանքի անկյունները։ Ներդրումը կարևոր ամենօրյա հասարակության զուգահեռ խոքան Աստծո խոսքի կարդալուց։ Հարության տոնի շրջանակներում։ Մեր ամենամեծ խոսքներից է ինչ է սա։ Ի վերջո ինչ է ապրանքը։ Սա։ Երևի դիտով կարողանամ անթալ այդ խոսքերի մեջ, այդ ընթերցումների մեջ հասկանալ, թե ինչ տեղ ունեցա որ հալիա Քրիստոս զարթիա Քրիստոս։ Հա, մենք էլ հարություն կարող ենք զարթնել։ Դե ճամար մենք ինչ փոքրի։ Մենք այդ զորությունն ու կունենանք, սրբության տակ չենք մեր մեջ զգալու, ավելի էսպես քաչ կնենք մեր իսկ անձինը կրվի մեջ։ Մեր իսկ վատ թերություն ու սովորությունները հատ հակումների հաղթահարելու մեջ։ Մենք կտեսնենք, որ ներքին ճակատամարտով Աստված օգնում է, որ մենք իրոք կարողանանք հաղթել ինքներս մեզ։ Այն հաղթում, ում որ թվում է անպարտել է, բոլորին կարող ենք հաղթել իրեն չէ, դա մենք, մեր մեզ։ Դա նա ունի սկսում է այդտեղից։ Հարությունն է ներսի, այստեղ։ Եթե հարության զգացողությունն է ստեղ, ոնց է որ հարության ուրախության օրերը Մեկ երկու օրից մենք էլ սկսում ենք տրկության մեջ ներդասմանք էլի նորիցալ ոչ որ եկավ մեր դին օրը։ Բայց հարություն անընդհատ նորոգվում է Աստծո հետ հարության Քրիստոսի անընդհատ խաղը։ Ես պիտի մաղթեմ, որ այս խոքումը, որ ինձ մեջ հարության խոքում է, տեսեք հարության օրդնության մասին։ Հավեշտ տեսեք, ես անգամ ընտրեցի այնպես ինտերցումներ, որոնք որ անգամ նարեկացով սա առաբանության, հույսի, ռեշտակտերի պահպանության, ես որ մենք ավելի անհրաժեշտ ենք հավատքի մեջ Եթե նոր մենք առաքյալների որոնց ուղարկել են եւ պիտի դեն վերադառնան խտության պատը, որ անգամ դեր են ասում հան, հնազանդու դու ես ես։ Եվ Քրիստոս ասում է՝ ուրախացեք առավել, որ ձեր անունը լավ է։
Հիստոս Հարյալի մայրուս, ուղայի հարուս, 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 ուղայի